տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր տեսել են կոմիսիոն կեք։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր շպիլկան մցնում ենք լսապողի ու հոսանքի մեջ, որ զումեր լինի։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր խանութում լիմոնադ էին առնում, նայում էին տակը նստված կա թե չէ։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր գրիչով ձայներիսը առաջ ու հետ էինք տալիս։